Հանրապես չէի ուզենում գույն լինեի, բացերից էլ երևի սպիտակը չէ, որտեղ սպիտակ, չգիտեմ, մի քիչ մեկը տխուր է, ես դեղինն եմ շատ սիրում ու մտածում եմ, որ կլինեի դեղին գույնը, որովհետև ինքը ոնց որ այն տեղեր, որտեղ սենց վառ բան է ուզում, դու ներկում ես դեղինը ու ամեն ինչ լուսացնում ես, չգիտեմ, ես միշտ փորձում եմ այդ մութի մեջ էլ լավ լուսավորը տեսնեմ, դրա համար երևի հենց դեղինը կընտրեի։ Ինձ թվում է ալարելը, որովհետև գիտեմ, ասենք ինչքան բան ունեմ անելու, բայց ահավոր ալարում եմ, ասենք կարամ ժամերում հստեմ ու ոչ մի բան չանեմ, ուղղակի օրս անցնի, երբ որ դրա տեղը մտածում եմ ինչքան բան կարելի էր անել։ Ճիշտ ասած, ընդհանրապես ինձ հաջողակ չեմ համարում, այդ շատ վատ է, որովհետև ինչ լինում է, որ սաղի մոտ կարելի նորմալը լինի, լավը լինի, բայց ինձ հենց ամենավատը լինի, որ սենց չգիտեմ ոնց, ամեր հավանականությունը 99% մեկի, այդ մեկը անպայման գալու է ինձ կպնի։ Ինձ թվում է այդ տարիքում ես ավելի շատ ոչ թե կգնայի անկապ խորհուրդներ կտայի, այն որ տատիկ պապիկները ասենք այնքան են խոսում, որ արդեն սենց ներմայնանում ես, այլ հակառակը կսպասեի, որ իրանք գան ինձանից ինչ-որ օգնություն խնդրեն ու ես իրանց կփորձեի խորհուրդ տալ, բայց պատմելու առումով երևի կպատում էի այն ճամփորդությունների մասին, որոնք ինձ դեռ հետագայում սպասվում են կամ եղել են արդեն, ինչ-որ զվարճալի բաներ, որտեղ են ունեցել իմ կյանքում, չգիտեմ։ Ազատ ժամանակ քնում եմ, իսկ զբաղված ժամանակ դաս եմ անում, չնայած ազատ ժամանակ հիմնականում հեռախոսի մեջ եմ լինում միշտ, չնայած այդ զբաղված ժամանակ է միշտ։ Սիրում եմ fast food, ասենք պիցա, բուրգեր, խորոված եմ շատ սիրում, խորվածի տակի լավաշ եմ շատ սիրում, տենց ինչքան համով վատ բան կա, ես ահոր սիրում մսի համար գժվում եմ ընդհանրապես, իսկ չեմ սիրում, ասենք էփած սող, չգիտեմ, սուշի, իկրա բան, տենց ջրային ուտեստներ, մանոթ հոտից ես արդեն վատանում եմ լուրջ մասը։ Ընդհանրապես աշխարհում շատ փոխելու բան կա, բայց ես չգիտեմ էլի ինչքանով կարող եմ ինչ-որ բան փոխել, որ խորանում ես ուղղակի կուզեի ստանալ բոլոր հարցերի պատասխանները, որոնց մասին ոչ մեկ չգիտի, բայց ընդհանրապես կուզեի, որ հիմա ընդհանրապես տեխնոլոգիաները շատ են զարգանում, բայց այդ էմոցիոնալ ֆոնը գնալով վերանում է, ես կուզեի, որ մարդիկ իրենց զգացմունքները այդ էմոցիոնալ ֆոնը միշտ պահպանեին ու այդ լիներ բարձր մակարդակի վրա, որտեղ այդ շատ կարևոր է, մենք հիմա գնալով ռոբոտանում ենք ու չենք զգում, որ արդեն վերանում ենք մարդ լինելուց, բայց ասենք մարդարանց զգացմունքների, չգիտեմ էլի, այդ արդեն այն չի իմ կարծիքով, այն ժամանակ ասենք լրիվ ուրիշ է եղել էլի ամեն ինչ, ես կուզեմ հետ բերեմ այդ ամեն ինչը, որ զուգահեռ այս տեխնոլոգիաներին մարդիկ լինեն շատ զգացմունքային, ունենան մարդկային արժեքներ։ Իրականում չկա տենց մեկը, նու կա մարդիկ, ում կյանքով հետաքրքրվում եմ, բայց ասենք, որ ուզենամ իրա կյանքով ապրեմ, չէ, ես միշտ երազել եմ, որ հենց ես լինեմ այդ մարդը, ումով հետաքրքրվում են ու ում կյանքով կուզենան ապրեն։ Կրթահամալիրը ինձ, ես կասեի, շատ-շատ բան է տվել բացի գիտելիքից, ես ձեռք եմ բերել ընկերներ, ես ձեռք եմ բերել իմ ոճը, ոչ միայն հագնվելու, այլև ապրելու, գրելու ոճը, ասենք տեսանյութեր նկարել, ֆոտոներ անել, ինքը կոպիտ ասած զարգացրել է իմ եսը։